Հանրապետության հարավարևմտյան սահմանամերձ գոտու ինժեներական ապահովման կառույցներին տեղում ծանոթանալու նպատակով Զինուշ հեռուստացրագրի նկարանող խումբը ինժեներասակրավորային զորամասի հրամանատար գնդապետ Աշոտ Ղազարյանի ուղեկցությամբ անցավ հակառակորդի հետ անմիջական շփման գծին հարող տարածքներով, որտեղ զորամասի ինժեներաճանապարհային ստորաբաժանումների անձնակազմերի լայնածավալ աշխատանքների շնորհիվ կառուցվել են ճակատային և մերձ ճակատային ճանապարհներ։ Այս վայրերում հարկեր ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցները։ Տարածաշրջանում առկա իրավիճակի փոփոխման պարագայում զինված ուժերի անխափան գործունեությունն ապահովելու, հակառակորդի կողմից սահմանամերձ գոտում իրականացվող տարաբնույթ սադրիչ և ագրեսիվ գործողությունները կանխելու, հանրապետության պետական սահմանի անառիկությունն ապահովելու նպատակով առաջնագծի անվտանգության ապահովման համար պատասխանատու են շուրջօրյա մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումները, որոնց ծառայողական առօրյան անկախտելիորեն կապված է ինժեներական ստորաբաժանումների ամենօրյա գործունեության հետ։ Իսկ այդ գործունեությունը ծավալվում է առաջնագծում և մարտական հենակետերի մերձակայքում գտնվող վայրերում։ Վերջին ամիսներին սահմանակցի այս և մյուս հատվածներում հակառակորդը ակտիվացել է, գործի դնելով հրաձգային զենքի տեսակները, անկանոն կրակոցները և կրակահերթերը, հատկապես գիշերային ժամերին, որոշակի լարվածություն են ստեղծել հակառակորդի հետ անմիջական շփման գծում։ Այդ գծի որոշ հատվածներում մեր և ադրբեջանական հենակետերի հեռավորությունը 50-ից 100 մետր է։ Ադրբեջանցիները նաև փորձում են ինժեներական ակտիվություն ցուցաբերել, ուստի մեր դիրքապահների աչալրջության և զգոնության աստիճանի բարձրացման հետ մեկտեղ ինժեներասակրավորային զորամասի զինծառայողները լայնածավալ աշխատանքներ են իրականացնում լեռնային գոտում միջդիրքային ճանապարհների անցկացման ուղղությամբ։ Այստեղ հարկ է նաև համապատասխան ամրաշինական և ինժեներական կառույցների շինարարական աշխատանքներ իրականացնել մեր դիրքապահների մարտական հերթապահությունն առավել անվտանգ ու ապահով դարձնելու համար։ Իսկ միջդիրքային ճանապարհների անցկացումն ու կահավորումը անհնար է առանց պայթեցման աշխատանքների։ Զորամասի բոլոր օղակները զոր ու գիշեր այստեղ են դիրքերում։ Օրատման անցքեր բացելուց հետո միայն կատարվում են պայթյուններ, այնուհետև գործի է դրվում ինժեներական տեխնիկան։ Հարկ է շեշտել, որ զորատեսակի զինծառայողներից շատերը նմանաբնույթ աշխատանքների զգալի փորձ ունեն, ծառայում են անձնվիրաբար, քաջ գիտակցելով, որ դիրքերի ինժեներական լիարժեք ապահովումը և կահավորումը անմիջականորեն առնչվում են մեր դիրքապահների անվտանգ ու ապահով ծառայությանը։ Ընդամենը մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա սահմանագիծը հսկող մարտական հաշվարկներն են, իսկ նրանցից քիչ հեռու ինժեներասակրավորային ստորաբաժանումների զինծառայողներն են, ովքեր երկրի պաշտպանունակության համար հույժ կարևոր աշխատանքներ են իրականացնում։ Սահմանագծի այս հատվածում մեր մարտական հենակետերի, մարտական հաշվարկների տեսադաշտում ոչ միայն հակառակորդի դիրքերն են, այլև բնակավայրերը։ Այստեղ շուրջօրյա մարտական հերթապահության ընթացքում հարկ է հետևել ոչ միայն ադրբեջանական ստորաբաժանումների տեղաշարժերին, այլև զոր ու գիշեր հսկողության ներքո պահել դիմացի տարածքներում իրականացվող ինժեներական աշխատանքները։ Հետպատերազմյան շրջանում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը հակառակորդին ոչ մի մետր հող չեն զիջել, և այդ հայրենանվեր գործում իրենց ծանրակշիր ներդրումն ունեն ազգային բանակի բոլոր զորատեսակները, այդ թվում նաև ինժեներական զորքերը։